Արև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության մայիսի 7-ի հերթական նիստը, մինչև նիստի բուն օրակարգին անցնելը, ուզում եմ մի փոքր անդրադառնանք այս տարվա մեր պլանավորած կապիտալ շինարարություններին, պարոն Ղուլարյան, հարգելի գործընկերներ, երեք վարչապետը հայտարարությամբ հանդես եկավ ազգային ժողովի ամբիոնից, որով հայտարարեց և ազդարարեց, որ այս տարի կապիտալ շինարարության ոլորտում էական ծրագրեր ունենք և նվազագույնը 100 օբյեկտի նախագծման և շինարարության մասին է խոսքը։ Պարոն Ղուլարյան, պետք է խնդրեմ մի փոքր ավելի մանրամասնեք, թե ինչ ծրագրերի մասին է խոսքը և ինչ փուլերում են այդ 100 և ավելի օբյեկտների նախագծման աշխատանքը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հեծարգու պարոն փոխարչապետ, հարգելի գործընկերներ, աննախադեպ իրականում ծրագրեր են և քանակական առումով և ֆինանսական առումով և պարոն վարչապետի հայտարարության հետ կապված կուզեի նշեի, որ ընդհանուր առմամբ մենք այսօր կոմիտեի պատվիրատությամբ մշակվում է 74 կրթական և մշակութային և մարզական նշանակության օբյեկտների նախագծային աշխատանքներ, դրանցից մի մասը արդեն ավարտման փուլում են, մի մասը ավարտվել են և մի մասը կավարտվեն միջև հուլիս, մաքսիմում օգոստոս ամիս, եւս կրթության նախարարության հետ ունեցած մեր քննարկումների արդյունքում պարզ դարձավ, որ նաև պատրաստ է կրթության գիտության նախարարության պատվիրատությամբ եւս 30-ից ավել օբյեկտների նախագծային աշխատանքներ, մի մասը պատրաստ են, մի մասը ընթացքի մեջ է, ընդհանուր առմամբ այսօր կարելի ասել, որ 111 կրթական մշակութային օբյեկտների նախագծային աշխատանքներ ավարտված կամ ավարտման փուլում են, դրանցից 90-ը ըստ մեր ունեցած քննարկումների 90 օբյեկտի շինարարության մրցույթները նախնական պայմանավորության կիրականացնենք մենք, կոմիտեն քաղաքաշինության, մյուս 21 և ավել օբյեկտները կիրականացվի, որոնք այդքան մեծ օբյեկտներ չեն, հիմնականում նորոգումներ են և ընթացիկ նորոգումներ, կիրականացվեն նախարարության պատվիրատությամբ։ Եվս նշեմ, որ 12 առողջապահական նշանակության օբյեկտները նույնպես արդեն նախագծային աշխատանքների ընթացքի մեջ են և կավարտենք նույն ժամանակահատվածում։ Շինարական աշխատանքների մեկնարկը պատշաճ ձևով կազմակերպելու համար արդեն մենք սկսել ենք նաև քննարկումներ և կապվել շինարական կազմակերպությունների և նաև շինարար անհատների հետ, փորձելով արդեն կազմակերպենք, որ ամբողջական ընթացքը կարողանանք սկսել այս տարի։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, շատ կարևոր է, որ այս տարի մենք իրապես մեր արագության առումով, տեմպերի առումով մի փոքր ավելի առաջանցիկ քաղաքականություն որդեգրենք, որովհետև ակնհայտորեն նմանատիպ ծավալի աշխատանքները կապիտալ շինարարության ոլորտում երկրի տնտեսության համար էական նշանակություն են ունենալու և հետևապես մեր առաջնահերթությունների, կարելի ասել, երյակում պետք է լինեն ես ծրագրերը, նվազագույնը։ Պարոն Հարությունյան, խնդրեմ, պարոն եք ասելու։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, ուրեմն արդեն մոտ 5 միլիարդ դրամի նախագծանախահաշվային փաստաթղթեր մեր նախարարությունը ունի, հիմա մենք վերջին ճշգրտումներն ենք իրականացնում քաղշինի հետ, որպեսզի
արդեն պայմանով դնենք մրցույթների, բացի այդ, այստեղ կուզեմ ավելի բովանդակային առումով անդրադառնանք եւ նշեմ, որ շատ բազմազան են եւ Հայաստանի Հանրապետության ըստեղության ամբողջ տարածքում են տեղի ունենալու շինարարությունները, ինչը կնշանակի, որ շինարարական ընկերությունները բոլոր են մեր համակարգացիներին, որոնք հնարավորություն չեն ունեցել մեկնելու կորոնավիրուսի հետ կապված արտագնա աշխատանքի կամ այս պահին ունեն աշխատանքի խնդիր, դրանք հիմնականում շինարարական ոլորտից են, նրանք ուրեմն ներգրավ են այս գործընթացների մեջ։ Բովանդակության առումով ասեմ, որ սրանք 22 մոդուլային դպրոցներ են, բազմաթիվ քոլեջներ եւ ուսումնարաններ են, դպրոցներ են, մշակութային օբյեկտներ են, որոնց մի մասը ուրեմն վերակառուցում են, մյուս մասը ունեն տարբեր տեխնիկական խնդիրներ եւ վերազինվում են, սկսած տանիքից մինչեւ ջեռուցման համակարգեր, այսինքն լայնածավալ աշխատանքներ են, որոնք հուսով են մինչեւ հուլիս արդեն մեծ մասի մրցույթները կիրականացնենք, հիմա արդեն են փաթեթները, որ ունենք, դնում ենք մրցույթների եւ իրականացնելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, հարգելի գործընկեր։